չեն կանձնելու ոչ օդը, ոչ հողը, կարգախոսով վաղ առավոտից խորհրդարանի առջև էին հավաքվել տասնյակ ցուցարարներ, պատգամավորներից պահանջելու չվավերացնել Ռուսաստանի հետ կնքված հակաօդային պաշտպանության միացյալ համակարգի պայմանագիրը։ Ընդդիմադիր Նոր Հայաստանի անդամ Վարուժան Ավետիսյանը մի քանի տարի աշխատել է պաշտպանության նախարարությունում, գիտի օդային պաշտպանության առանձնահատկությունները։ Թեպետ համաձայնագիրը կոչվում է միավորված համակարգ ստեղծելու մասին, բայց իրականում Հայաստանի տարածքը որպես առանձին շրջան ներառված է Ռուսաստանի Հարավկովկասյան զինվորական օկրուգի պատասխանատվության տարածքում, այսինքն մենք դառնում ենք այս համաձայնագրով ուրիշ պետության զինված ուժերի ենթակայությամբ գործող ենթա բաղադրիչ։ Սա մեր զինված ուժերի կառավարման և մեր ինքնիշխանության նկատմամբ ուղիղ ոտնձգություն է։ Ընդդիմադիր Գործչի համոզմամբ կախվածությունը Մոսկվայից այնքան մեծ է, որ համագործակցության մասին խոսք լինել չի կարող։ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը ուղղակի խամաճիկ է և բացարձակապես չի համարձակվելու որևէ ինքնուրույն քայլ կատարելու, թեկուզ երևույթը վերաբերվի ազգային անվտանգության կենսական շահերին։ Տիգրան Խզմալյանն անգամ ավելորդ է համարում խոսել ինքնիշխանության մասին։ Հայաստանը դարձել է գուբերնիա և սա ըստ կինոռեժիսորի չափազանցություն չէ։ Մենք ստացանք ամենաթանկ գազ, ամենաթանկ հոսանք, ամենաթանկ վարկեր և մենք ստացանք պատերազմ։ Մենք զիջել ենք ամեն ինչ, ինչ հնարավոր էր։ Սա խորհրդանշական վերջին կաթիլներից մեկն է։ Ես չգիտեմ որն է լինելու վերջինը, սակայն այն, որ Արաստաղը դեռևս հայկական էր և այս քվեարկությունից հետո նույնպես հանձնվել է ռուսներին, նշանակում է, որ մենք մեր տունը, մեր ունեցվածքը և մեր երեխաների ապագան ոչ թե զիջում ենք, այլ լուր նայում ենք, թե ինչպես է վաճառվում։ Ինչ են ուզում աշխարհին ասել Հայաստանի իշխանությունները, հարցնում է Տիգրան Խզմալյանը, եթե քաղաքակիրթ աշխարհը երես է թեքել Ռուսաստանից։ Ոչ միայն դաշնակցում են, այլ ուղղակի հանցակից են դառնում մի քաղաքականության, մի չեկիստական վիշապի, որը մարտահրավեր է նետում աշխարհին, և դրանով իսկ մեր երկիրը, մեր ազգը, մեր պետականությունը դարձնում են թիրախ աշխարհի ամենահզոր ռազմական, տնտեսական դաշինքի, ՆԱՏՕ-ի։ Ազգային ինքնորոշում միավորման առաջնորդ Պարույր Հայրիկյանը տարակուսած էր, գոնե ապրիլյան իրադարձություններից հետևություն անեին, որ Ռուսաստանը վստահելի դաշնակից չէ։ Ակնհայտորեն Հայաստանին սպառնացող պետություն կա, որի հիմնական սնուցողը և իրեն ռազմավարական դաշնակից համարողը Ռուսաստանն է։ Եթե այդ ամենից հետո դու շարունակում ես Ռուսաստանի հետ ոչ միայն հարաբերություններ պահպանել, այլ նրա վարյացակամությանն ես հավատում, նշանակում է քո բոլոր խնդիրները քո խնդիրն են, որովհետև եթե դու ապուշ ես, վերջ, ոչ մեկից ոչինչ կախված չի, քո ապուշության հետևանքները պիտի դու վայելես չակերտավոր։ Տեղեկանալով, որ հարցն ընդգրկված չէ նիստի օրակարգում, ցուցարարները հեռացան։ Մենք անպայման մեր բողոքը նորից հայտնելու ենք։